Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ինչպես մնացած բոլոր ոլորտներում, կրթության ոլորտում եւս մեր կառավարությունը ահռելի ներդրումներ է իրականացրել եւ այս ներդրումները պարզապես բյուջեից ծախսման հոդված չէր, այլ կրթությունում արված իրապես ներդրումներ են, որոնք փոխելու են ոչ մեր երկրի մարդու, համայնքի, տնտեսության, ինչպես նաեւ ապագայի մեջ կատարված փոփոխություններ են եւ այս համատեքստում պետք է նշեմ, որ 2019-ից 25 թվականներին դպրոցների պետական ֆինանսավորումը աճել է 51%-ով եւ այո, այսօր ուսուցիչը, որ արդեն ուսուցչի մասնագիտությունը բավականին արժանապատիվ մասնագիտություն է դարձել եւ 2018 թվականին ուսուցիչն ապրում էր 2018 թվականին նվազագույն աշխատավարձով, իսկ այսօր արդեն լավագույն արդյունքներ ցուցաբերած ուսուցիչները ստանում են արժանապատիվ վարձատրություն։ Ես այստեղ պարոն Մանուկյանը, քանի որ ասեց գիտնականների մասոն, թե արդյոք քանի գիտնական է ստանում բարձր վարձատրություն, պետք է նշեմ պարոն Մանուկյան, որ ես ինքս գիտական ոլորտից եմ, մինչև այսօր էլ պահպանել եմ իմ աշխատանքը, գիտաշխատող եմ ընդհանուր եւ անօրգանական քիմիայի ինստիտուտում եւ պետք է ասեմ իմ օրինակով, որ իմ աշխատավարձը եւս բարձրացել է։ Ես դրան հաջորդիվ կանդրադառնամ, իսկ այժմ թվերով ներկայացնեմ ուսուցիչների, թե քանի ուսուցիչ է ստանում բարձր վարձատրություն։ Այսպիսով 2952 ուսուցիչ ստանում է 300-ից 400,000 դրամ, 1362 ուսուցիչ 400-ից 500,000 դրամ, 13 ուսուցիչ 700,000 դրամ եւ ավելի։ Տիկին Ենգորյանը անդրադարձավ որոշակի խնդիրներին կապված գիտական աշխատանքների հոդվածների սկոպուսում տպվող հոդվածների եւ Q1-ի վերաբերյալ պետք է ասեմ Տիկին Ենգորյան, բնականաբար ունենք խնդիրներ որոշ տեղերում եւ ես ինքս էլ եմ առնչվում այդ խնդիրներին, բայց պետք է նշենք նաեւ պատճառահետեւանքային կապը, թե ինչպես է դա ստացվել։ Դեռևս 2018 թվականին դուք գիտեք, թե ինչ վիճակում էր գտնվում գիտական համայնքը։ Ընդհանուր առմամբ գիտությունը կարծես մոռացված մի ոլորտ լիներ, որով զբաղվել է նույնիսկ ամոթալի էր։ Ես հիշում եմ նույնիսկ այնպիսի արտահայտություններ կան, որ օրինակ ամոթալի էր, որովհետեւ ասել, որ երիտասարդ օրինակին ես կամ երիտասարդ տղա ես եւ զբաղվում ես գիտությամբ, որովհետեւ դա ասոցացվում էր ինչ-որ վատ տպավորության հետ։ Հիշում եք երևի մեր բակի մեջ, որ ասում էին ինժեներ բալա, մոտավորապես այս տպավորությամբ էին վերաբերվում գիտությամբ զբաղվող մարդկանց եւ առհասարակ սովորող տղաներին կամ աղջիկներին, ովքեր բարձրագույն բուհերում լավագույն արդյունքներ էին գերազանցում։ Այո, դա այդպես էր, գիտությամբ եմ զբաղվել 15 տարի եւ ավել եւ հիմա էլ շարունակում եմ եւ բնականաբար փաստում եմ այդ հանգամանքը, որ ահավոր վատ տպավորությունը եւ գիտության ոլորտը ընդհանրապես մոռացվածության էր մատնվել։ Իսկ այս տարիների ընթացքում մոտավորապես 42 միլիարդ դրամի ներդրում է կատարվել գիտության ոլորտում, որը որ 2.8 անգամ գերազանցում է 2018 թվականի տվյալներին, ոչ թե տոկոսով, այլ անգամ։ Խնդրում եմ սա եւս հաշվի առնել եւ այսօր ինչպես նաեւ գործընկերս նշեց, գիտականը չի համարվում, այսպես ասած, ցածր վարձատրվող եւ աղքատ հերոս մեր օրերում, որովհետեւ իրապես մենք այդ աշխատավարձի փոփոխությունները ինքներս, ինչպես ասեցի, ես իմ օրինակով կարող եմ փաստել, որ բավականին փոխվել է, բայց հիմա ցանկանում եմ ընդհանուր առմամբ խոսել կրթության նկատմամբ մեր ընկալումների վերաբերմունքի եւ ընդհանուր առմամբ ընդդիմադիրների մոտեցման խորքային տարբերությունների մասին։ Տեսեք, պարոն Գևորգյանը, Անդրանիկ Գևորգյանը, երբ որ խոսում էր դպրոցների փակվելու կամ գյուղերի դատարկվելու վերաբերյալ, մի փոքր հեռվից կգամ, դեռևս տարիներ առաջ էր, երբ Սերժ Սարգսյանը հեռավոր փոքրիկ գյուղում դպրոցի խնդիրներն առաջարկում էր լուծել այդ դպրոցը փակելով եւ այլ համայնք տանելով։ Իսկ ջեռուցման հարցի հետ կապված էլ մունաթ էր գալիս, թե բա Երևանի դպրոցը ջեռուցություն չունի, իրենք ինչ հնարավորություն ունեն գնալ սահմանամերձ գյուղում ապրելու համար պայմաններ ստեղծել։ Իդեպ այդ տեսագրությունը մոտս կա, եթե պետք է կարող եմ փոխանցել։ Եվ սա ասում էր մարդ, ով անձամբ պատասխանատվություն էր կրում այդ գյուղերի դատարկման ու ստեղծված իրավիճակի վերաբերյալ եւ բնականաբար նրանց իրավահաջորդներն էլ պետք է այդպես խոսեն։ Մի առիթով, եթե չեմ սխալվում, հենց Սամվել Կարապետյանը այսպիսի արտահայտություն է արել, ուղեղ կամ խելք չունեն դրա համար էլ դպրոց են կառուցում, իսկ դուք պնդում եք, որ իսկ դուք էլ շարունակում եք պնդել, որ ավելի լավ է գործարաններ կառուցել, իսկ դպրոցները թողնել հետոյի վրա։ Տպավորություններ, որ ընդդիմությունը պայքարում է կոնկրետ կրթության դեմ եւ սա պատահական չէ։ Միշտ այսպեսի բան կա, չէ՞, ինչքան հասարակությունը կարողանա իրավագիտակից չլիներ, այնքան ավելի կառավարելի կլինի եւ դուք գնացել եք այդ ճանապարհով։ Եթե փորձում եք ընտրակաշառքի
ճանապարհով վերարտադրվել եւ ընտրվել, բնականաբար ձեզ հաճելի կլինի, որպեսզի կրթված մարդ այլևս չունենաք։ Վերը նշվածի ֆորումին մենք խոսում ենք, որ մեր խնդիրների հենց ամենակենտրոնում կրթությունն է հանդիսանում։ Ուստի մենք ոչ միայն չենք փակում ու մասնավորեցնում մանկապարտեզներն ու դպրոցները, ինչպես դա արվել է դեռևս Քոչարյանների ժամանակներից, այլ նոր կրթական բովանդակություն եւ միջավայր ենք ստեղծում 21-րդ դարին համապատասխան։ Մենք գտնում ենք, որ հենց հիմա պետք է ստեղծել այն դպրոցն ու միջավայրը եւ հենց հիմա մենք պետք է հեռավոր գյուղերում թեկուզ մեկ աշակերտ է եթե ապրում, ապա նա պետք է ունենա կրթության ոչ պակաս պայմաններ, քան Երևանի դպրոցի աշակերտը։ Ու սա է մեր եւ ձեր մոտեցման տարբերությունը։ Ընդհանուր առմամբ այս համատեքստում պարոն Ղազինյան նաեւ ձեզ պետք է անդրադառնամ, տեսեք, այստեղ մի հատ դրամաբանական խզում կար, անընդհատ փորձում ենք այս խզումը հասկանալ, երբ որ խոսք էր գնում իրավագիտության ֆակուլտետի եւ այլնի մասին, եւ դուք էլ ասեցիք, ձեր հայրիկն ասել է, որ պետք է զարմացել է, որ այս պահին արդարադատություն կա, նաև խոսքում նշում եք, որ գրեթե խոսքում նշել չէ, գրեթե 90%-ը մեր դատավորների արդարադատության համակարգի ներկայացուցիչները հենց այս ֆակուլտետով են անցել եւ ես կարծում եմ այստեղ պետք է ոչ թե զարմանալ, այլ պետք է այնպիսի մակարդակ լիներ, օրինակ իրավագիտության արդարադատության համակարգում, որ պետք է հպարտություն ունենար, որովհետեւ ինչ որ տեղել այդ արդարադատության այդ իրավիճակի ակունքներ հենց այդ ֆակուլտետից է գալիս, այստեղ է հստակեցումը, որ մենք ինչ-որ տեղել պրոբլեմը հենց այստեղ ենք տեսնում։ Այնպես որ, այսպես ասած, արդարադատությունից բողոքելուց առաջ նաև հիշել, թե տարիներ շարունակ ինչ ներդրում ենք ունեցել այդ համակարգում։ Ընդհանուր առմամբ, քանի որ անցանք ձեզ նաև, պարոն Ղազինյան, մի բան էի ուզում հիշեցնել, այսօր դուք ասում եք, դուք ինձ հեծից եք հարց տալիս, բայց հետո ասում եք ինչու եք էներգետիկ ոլորտից կամ հեծից պատասխանում։ Հիշում եմ, երբ որ ձեր ելույթում անդրադարձակ ասեցիք, բովանդակությունը չփոխվեց, համայնքները խոշորացան, բայց ընդհանուր բովանդակությունը չփոխվեց, երբ որ արդեն համայնքների բովանդակության վերաբերյալ էր հարց չնչեցվում, ես չեմ մեղադրում, բայց ասեցիք, ես ամենագետ չեմ, բայց կփորձեմ այդ ամեն ինչին անդրադառնալ, այնպես որ այս առումով հստակ է երևում, որ հենց էներգետիկ ոլորտը, քանի որ այս հանձնաժողովն է կառավարում, այդ իսկ պատճառով օրինակ դուք եք տեխնացում, այլ ոչ թե Մամիկոն Ասլանյանը, ինչը որ ես օրինակ կարծում եի, որ պետքա Մամիկոն Ասլանյանը լինել, եւ քանի որ ժամանակ ունեմ, մի կարևոր թեմայի էլ պետք է անդրադառնամ։ Ուրեմն Անդրանիկ Գևորգյանը երբ որ մոտեցավ ամբիոնին ձեզ ներկայացնելուց, ես մտածեցի էլի խոսելու է կոմբայնի թեմայից, որտեղ այդ կոմբայնը մի տեսակ դժվժիկի թեման է դարձել էս քանի օր մի անգամ որ մոտեցել եք կոմբայնից չեք խոսել, բայց ես ուզում եմ անպայման անդրադառնամ կոմբայնի թեմային, այսպես ներկայացնելուց թե կոմբայնը փոխեց այդ համայնքի կյանքը, բնակիչների կյանքը, բարբերաբար ընդհատում եք խոսողին։ Պատկերացնում եք, կներեք, ձեր նկատմամբ արդեն նախազգուշացում եմ կիրառել, հիմա կիրառում ենք նոր կարգապահական տույժ, մեկ նիստում խոսափողից հանդես գալու իրավունքից զրկում։ Շարունակեք, Տիկին Ղազարյան։ Շնորհակալ եմ։ Պատկերացնում եք, պարոն Գևորգյան, եթե 2018 թվականից առաջ համայնքներում տեսնեիք ինչ իրավիճակ էր, թե ինչքան գյուղտեխնիկայի ու խնդիր ուներ յուրաքանչյուր համայնք, ես ուզում եմ ներկայացնեմ թվեր, օրինակ վերջին տարիներին կառավարությունը, մասնավորապես էկոնոմիկայի նախարարության կողմից իրականացված ծրագրերի շրջանակներում համայնքները ձեռք են բերել 6175 միավոր գյուղտեխնիկա, որոնցից 25-ը կոմբայն։ Միայն 2026 թվականի հունիսի 30-ի դուրսությամբ ձեռք է բերվել 885 միավոր գյուղտեխնիկա, որից 4-ը կոմբայն։ Հուսով եմ այս ամենը իսկապես ձեզ ոգևորեց, քանի որ մտայնացված եք այսպես մտքերով եք կոմբայնի հետ։ Հա, իդեպ հիշեցի ձեր խմբակցության падգամավոր Վրյուր Այվազյանը եւս Սիգմա ծրագրի շրջանակում կառավարության եւ Շվեյցարիայի գործընկերների համագործակցությամբ ձեռք է բերել գերմանական կլաս մագնիշի կոմբայն։ Իրանից որ հարցնեիք, կասեիք, որ գերմանական կլաս մագնիսի կոմբայնը ավելի լավն է, քան բելառուսական կոմբայնը, այս էլ արդեն կլասի հարց է, շնորհակալ եմ։